Բարիերեք Օշանթի ուղիղ եթերում դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում մասնակցել է 254 մեգավատ զորությամբ համակցված շոքե գազային ցիկլով նոր էլեկտրակայանի բացման արարողությանը։ Կառավարության ղեկավարը Ռենկո ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Ջովանի Ռուբինի ուղեկցությամբ շրջայց է կատարել էլեկտրակայանով ծանոթացել իրականացված աշխատանքներին, ծրագրի իրականացման համար ներդրվել է շուրջ $270 միլիոն։ Շինաշխատանքներում ներգրավված է եղել 1200 աշխատակից, իսկ էլեկտրակայանի գործարկումից հետո ստեղծվել է մշտական 50 նոր աշխատատեղ։ Նշվել է, որ կարգաբերման աշխատանքների ավարտից հետո էլեկտրակայանը Հայաստանի Հանրապետության էներգետիկ ցանցին է մատակարարելու նմանատիպ կայանների կողմից արտադրվող ամենաէժան էլեկտրաէներգիան։ Հիշեցնենք, որ էլեկտրակայանի հիմնարկեքի արարողությանը վարչապետ Փաշինյանի մասնակցությամբ տեղի էր ունեցել 2019 թվականի հուլիսի 12-ին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Մադրիդում մասնակցում է Իսպանիայի խորհրդարանի հովանու ներքո անցկացվող միջխորհրդարանական միության քառօրյա վեհաժողովին։ Անդրադառնալով Ղարաբաղյան 44-օրյա պատերազմին, Ալեն Սիմոնյանը իր ելույթում շեշտել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում հակամարտության կարգավորման երկարատև լուծում գտնելու անհրաժեշտությունը։ Ազգային ժողովի նախագահը հիշեցրել է նոյեմբերի 26-ին Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի Սոչիում կայացած հանդիպումը, որ քննարկվել են իրավիճակը կայունացնելու ուղիները, ապաշրջապակել բոլոր տրանսպորտային և հաղորդակցության միջոցներն ու լուծել մարդասիրական խնդիրները, այդ թվում ռազմագերիների և այլ պահվող անձանց վերադարձը։ Հայդատի ամերիկյան հանձնախմբերի խորհրդաժողովի ժամանակ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հետախուզության հարցերով հանձնաժողովի նախագահ կոնգրեսական Ադամ Շիֆը հայտարարել է, որ ներկայումս հազարավոր մարդիկ Հայաստանում և Արցախում շարունակում են ապրել իրենց հարևանների կողմից վտանգավոր ու շարունակական սպառնալիքի պայմաններում։ Որպես կոնգրեսի հայկական խմբի փոխնախագահ ես հանգիստ չեմ լինի, մինչև մենք տուն չվերադարձնենք բազմաթիվ գերիներին, մինչև փախստականները չվերադառնան իրենց տները և տարածաշրջան չբերենք վերջնական ու արդար խաղաղություն, ընդգծել է Շիֆը։ Ավստրալիայի խորհրդարանի ներկայացուցիչների պալատը միաձայն կողմ է արտահայտվել բանաձևին, որով Դաշնային կառավարությունը կոչ է արվում ճանաչել Օսմանյան կայսրության կողմից 1915-23 թվականների ընթացքում հայերի, ասորիների և հույների դեմ իրականացված ցեղասպանությունները։ Ըստ Հայդատի Ավստրալիայի հանձնախմբի գործադիր տնօրեն Հայկ Կայսերյանի, այս միաձայն դիրքորոշումը բացառում է թուրքական միջամտությունը Ավստրալիայի արտաքին քաղաքականությանը, հորդորում է երկրի վարչապետին ու նրա ղեկավարած կառավարությանը կանգնելու ընտրված ներկայացուցիչների կողքին ու ցեղասպանությունը կոչել ցեղասպանություն։ 5-ամսվա ընդմիջումից հետո Վիեննայում վերսկսվում են միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունները, որոնց մասնակցում են Իրանի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Ռուսաստանի, Բրիտանիայի և Չինաստանի ներկայացուցիչները։ Միացյալ Նահանգները բուննիստին չի մասնակցում, սակայն այդ երկրի հատուկ պատվիրակը առանձին խորհրդակցություններ կանցկացնի բանակցությունների մասնակիցների հետ։ Այս բանակցություններից է կախված այն, թե արդյոք Իրանը հնարավորություն կստանա դուրս գալ տնտեսական ծանր ճգնաժամից, որը սրվել է ամերիկյան պատժամիջոցների վերականգնումից հետո։ 2015 թվականին նշված երկրները ստորագրել էին գործողությունների համատեղ համապարփակ պլանը, որի նպատակն էր սահմանափակել Իրանի միջուկային ծրագիրը։ 2018 թվականին այն ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը դուրս էր եկել գործարքից և վերականգնել Իրանի դեմ պատժամիջոցները։ Դրանից հետո Թեհրանը սկսել էր աստիճանաբար հրաժարվել միջուկային համաձայնագրով ստանձնած պարտավորություններից։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ամբացատրելի և չարտարացված է անվանել Ուկրաինայի հետ սահմանի մոտ ռուսական ռազմական ուժի կուտակումը։ Նա Ռուսաստանի ընդհանրապետության լարվածության թուլացման և ապաեսկալացման կոչ է արել։ Ստոլտենբերգի խոսքով ՆԱՏՕ-ն և Եվրոպական միությունը ցուցադրում են միասնություն և համագործակցության բարձր մակարդակ Բելարուսի հետ սահմանին, ինչպես նաև Ուկրաինայում և դրա շուրջ առկա մարտահրավերներին դիմակայելու հարցում։ Հյուսիսատլանտյան Դաշինքի ղեկավարը շեշտել է, որ ՆԱՏՕ-ն պատրաստ է իր գործընկեր Ուկրաինային քաղաքական և գործնական աջակցություն ցուցաբերել։ Ստոլտենբերգը հավելել է, որ հաջորդ շաբաթ Ռիգայում նախատեսվում է հանդիպում ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների և Ուկրաինայի ու Վրաստանի արտաքին գործերի նախարարների միջև։ Թբիլիսիի քաղաքային դատարանում լսումներ են սկսվել Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլի գործով։ Դատարանի շենքի առջև հավաքվել են Սահակաշվիլիի շուրջ 300 աջակիցներ, նրանցից մի քանիսը փորձել են ներխուժել շենքի բակ, ոստիկանները արցունքաբեր գազ են կիրառել։ Մի քանի մարդ, այդ թվում մեկ ոստիկան, տուժել է։ Սահակաշվիլիի համախոհները նաև մի քանի պողոտաներ են փակել։ Սահակաշվիլին դատարան են բերել զինվորական հոսպիտալից, ուր նա տեղափոխվել էր նոյեմբերի 20-ին։ 50-օրյա հացադուլից հետո Վրաստանի նախկին նախագահի վիճակը բավական վատացել էր։
Коронавирусы нор, омикрон штамма, бавакан мец иранцуме арачатсрел ашхарун. Мишар геркнер пакелен сахманнере африкян геркнери арче вортех хайтнабервеле омикрон штамма. Мюснер навели херуэн гнацел. Нтанапес аркелелов отарер гратсинери мутка. Нор штамми хет капфат сарцере кннаркелу хамар мец йотняки геркнери арокчапауцян нахарарнери хратап виртуал хандипумер нашанаквел. Африкаюм таратвох коронавируси омикрон штамм нартен хайтнабервеле Хонконгум, Исраилум, Австралияюм, Канадаюм ев европакан ми кани еркжнерум. Омикрон авели шат мутацианерун и кан дельтан, сакайн да чи нешанакум ворайт мутацианер навели ватангаворен. Аштамми масин авели шат бампарзелу хамар маснагетнерин жаманаке харкавор. Эстараф африкян ханрапетуциан бжишкнери омикрон штаммов варакваци ваннер химнаканум ксанит ярасун тарекан тагамартикен воронц мотахтанишнере баваган мэгмен. Миайн тулутюн ев джермутюн. Խուճապի մատնվելու պատճառ չկա, քանի որ մենք չենք տեսնում ծանր ընթացքո հիվանդների։ Գուցե ժամանակի ընթացքում դա փոխվի, սակայն այս պահին այն մեծ աղմուկը, որը բարձացել է լրատվամիջոցներում և ամբողջ աշխարհում, չի համապատասխանում կլինիկական պատկերին։ Այդուհանդերձ, նոր շտամի հայտնաբերումը խուճապ է առաջացրել մի շարք երկրներում։ Կիրակի կեսգիշերից Իսրայելը փակել է սահմանները բոլոր օտարերկրացիների առաջ, փորձելով կանխել օմիկրոն շտամի տարածումը երկրում։ Իսկ տուն վերադարձող իսրայելցիները խիստ կարանտինիքի ենթարկվեն։ Այս միջոցառումները տևեն երկու շաբաթ։ Նման քայլի է դիմել նաև Տոկիոն։ Երեք շաբթի օրվանից բոլոր օտարերկրացիներին կարգելվի մուտք գործել Ճապոնիա։ Մինչ այդ Ճապոնիան արգելել էր մուտքը միայն Հարավաֆրիկյան Հանրապետությունից ժամանող ուղևորների համար։ Նիդերլանդներում ևս խստացրել են սահմանափակումները։ Առաջիկա երեք շաբաթներին սրճարանները, բարերը, ռեստորանները, կինոթատրոնները և թանգարանները պետք է փակվեն երեկոյան ժամը 5-ին։ Մթերային խանութների և դեղատների աշխատանքային ժամերը ևս սահմանափակվել են։ Մարդկանց խորհուրդ է տրվում հնարավորության դեպքում աշխատել տնից։ Այս սահմանափակումներն ուղղակիորեն կապ չունեն օմիկրոն շտամի հետ, քանի որ Նիդերլանդերում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակն առանց այդ էլ լարված էր։ Ինչ վերաբերում է օմիկրոնին, այս շտամը հայտնաբերվել է Հարավաֆրիկյան Հանրապետությունից Հոլանդիա ժամանած 13 ուղևորի մոտ։ Շվեյցարիան էլ պարտադիր է դարձրել կորոնավիրուսի բացասական թեստի առկայությունը և 10-օրյա կարանտինը 19 երկրներից, այդ թվում Մեծ Բրիտանիայից, Հարավաֆրիկյան Հանրապետությունից և Իսրայելից ժամանող ուղևորների համար։ Իդեպ Շվեյցարիայի բնակչության 60%-ից ավելին հանրաքվեի ընթացքում քվեարկել է կորոնավիրուսային սահմանափակումների պահպանման, մասնավորապես COVID անձնագրերի օգտին։ Օմիկրոն շտամի հայտնաբերման ֆոնին Հարավաֆրիկյան Հանրապետությունից և Աֆրիկյան մի շարք երկրներից մուտքի արգելք են սահմանել Եվրոպական Միության երկրները, Մեծ Բրիտանիան, Միացյալ Նահանգները, Թայլանդը, Սինգապուրը։ Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահ Սիրիլ Ռամաֆոսան քննադատել է այս միջոցառումները, դրանք անվանելով խտրական և անարդար, զուրկ գիտական հիմնավորումից։ Ռամաֆոսայի խոսքով Աֆրիկյան երկրներից մուտքի արգելքը չի կանգնեցնի նոր շտամի տարածումն աշխարհում, սակայն լրացուցիչ վնաս կհասցնի Աֆրիկյան մայրցամաքի տնտեսության վերականգնմանը և սպառնալիքի տակ կդնի մարդկանց կյանքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, չնայած նոր շտամը դասակարգել է որպես մտահոգության առիթ, սակայն սատարել է Ռամաֆոսային և կոչ է արել խնդրին մոտենալ հիմնվելով գիտական տվյալների և ռիսկերի գնահատման վրա։ Աշխարհի խոշորագույն պատվաստանյութ արտադրողները հետազոտողների թիմեր են հավաքում և Մոդեռնան և Pfizer-ը հայտնել են, որ օմիկրոն շտամին հարմարեցված պատվաստանյութը կարող է պատրաստ լինել արդեն 2022-ի սկզբին, եթե դրա կարիքը լինի։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հայաստանում երեկ կատարվել է 4172 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 189 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 4.5%-ը, կա 1072 առողջացած, 22 մահվան դեպք, որից 1 այլ հիվանդության պատճառով։ Փաստացի բուժում է ստանում 12947 մարդ։ Կորոնավիրուսային հիվանդության իրավիճակի պատվաստանյութերի ձեռքբերման պատվաստում են գործընթացի և թեմային վերաբերող այլ հարցերի շուրջ այսօր հրավիրած մամուլի ասուլիսում խոսել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարը։ Անահիտ Ավանեսյանը անդրադարձել է նաև օմիկրոն կոչվող նոր շտամի Հայաստան ներթափանցման դեմ ուղղված միջոցառումներին։ Նրանցից մեկը աֆրիկյան մի շարք երկրներից, որտեղ արդեն հայտնաբերվել է նոր շտամը, Հայաստան մուտքի սահմանափակումն է։ Մյուս միջոցառումները վերջնական մշակման փուլում են։ Նոր օմիկրոն կոչվող շտամը հայտնաբերվում է ոչ թե PCR թեստավորման, այլ սեկվենավորման արդյունքում։ Մի քանի նմուշ արդեն ուղարկվել է սեկվենավորման, նոր շտամը ըստ նախարարի Հայաստանում դեռ չկա, եթե լինի տեղեկությունը անմիջապես կներկայացվի։ Իսկ այն ենթադրությունները, թե նոր շտամը կարող է կայուն լինել պատվաստանյութերի հանդեպ, դեռ գիտական հիմնավորում չունի և չպետք է բացասաբար ազդի պատվաստման տեմպերի վրա։ Ամեն դեպքում պատվաստումը համաճարակի դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցն է, և որոշ երկրներում հենց պատվաստումային գործընթացի թերացումներն են դարձել նոր շտամի ծագման պատճառ։
Սա արդեն գիտական հիմք ունեցող եզրակացություն է։ Հայաստանում պատվաստման տեմպերը վերջին շրջանում զգալիորեն աճել են, բայց դեռ գոհացնող մակարդակի չեն։ Պատվաստվել է 1,217,391 մարդ, առաջին դեղաչափով 781,011-ը, ինչը կազմում է չափազ բնակչության 39%, և երկրորդ դեղաչափով 436,380 մարդ կամ չափազ բնակչության 21.8%-ը։ Փաստացի հիվանդների թիվ այսօրվա դրությամբ 13,562 է, նրանց 92%-ը պատվաստված չէ։ Այս պահին հոսպիտալացված քաղաքացիներից, 2,900 քաղաքացիներից ընդամենը 102-ն են, որ ունեն ամբողջական պատվաստում, սա կազմում է ընդամենը 3.5%-ը։ Եվ իհարկե ծանր վիճակում գտնվող քաղաքացիներից ընդամենը 9 են, որ ունեն ամբողջական պատվաստում։ Հայաստանում գրանցվել է 23 պատվաստված քաղաքացու մահ, ինչը կազմում է կորոնավիրուսից մահերի 0.3%-ը, այսինքն մահացածների 99.7%-ը պատվաստված չի եղել։ Ընդ որում, ըստ նախարարի, պատվաստված ու մահացած այդ քաղաքացիների միջին տարիքը բարձր է եղել 75-ից, և բոլորը ունեցել են ուղեկցող հիվանդություններ։ Պատվաստված 1,200,000-ից ավելի քաղաքացիներից ընդամենը 79-ի մոտ են եղել բողոքներ, հատկանշականը, որ նրանցից 40-ի մոտ արդեն առկա է եղել կորոնավիրուսը։ Ուղղակի քաղաքացին չի իմացել, որ հիվանդ է, և պատվաստվել է, չի ունեցել որևէ սիմպտոմ։ Այս պարագայում նշեմ, որ որևէ հակացություն պատվաստելու չկա, այսինքն որևէ խնդիր այստեղ չի կարող առաջանալ։ Իսկ ինչ խորհուրդ տալ այն քաղաքացիներին, ովքեր երկու դեղաչափ պատվաստանյութը ստացել են և հիմա ցանկանում են երրորդ դեղաչափը ստանալ։ Այն առայժմ պարտադիր չէ, սակայն ցանկացողները կարող են ստանալ որոշակի չափորոշիչների դեպքում։ Քաղաքացին երկրորդ դեղաչափը ստանալուց հետո 6 ամիս հետո կարող է մոտենալ, ինչպես որ այն երկու դեղաչափներ ստացել, և ստանալ խթանիչ դեղաչափը, բուստերը։ Առայժմ ոչ բոլոր պատվաստանյութերի համար երրորդ դեղաչափի ցուցում կա, իսկ որոնց համար կա, կարևոր է, որ նախևառաջ այն ստանան ռիսկի խմբերում ընդգրկված քաղաքացիները։ Դրանք են 65 տարին պլյուս քաղաքացիները, քրոնիկ հիվանդություններով տառապող քաղաքացիները, բուժաշխատողները, որովհետև հիշում եք, որ առաջին խմբերը, ովքեր որ ակտիվ պատվաստում էին, գարնանը, վաղ գարնանը, դրանք իհարկե բուժաշխատողներն էին, և մենք ակտիվ կերպով այս խմբի քաղաքացիների համար հիմա անում ենք բուստեր դեղաչափերը։ Այժմ նոր խստացումների մասին, որոնք ըստ ամենայնի կներմուծվեն հունվարի 1-ից, նախագիծը արդեն մշակված է, խոսքը վերաբերում է չպատվաստված և թեստերի համապատասխան արդյունքներ չներկայացրած քաղաքացիներին։ Հունվարի 1-ից նաև հանրային սննդի վայրերում, ուրեմն մշակութային միջոցառումներին, համերգներ և այլն, այս բոլոր միջոցառումներին մուտքը քաղաքացիների կարող է լինել միայն ՊՇՌ բացասական տեստի արդյունքով կամ պատվաստված լինելու հանգամանքը հավաստիացնելու դեպքում։ Չի բացառվում նաև դիմակների կրման պահանջի խստացումը, ըստ նախարարի այս հարցը ևս քննարկվելու է միջգերատեսչական խորհրդում։ Արտակ Հովանեսյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոն։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում է, որ նոյեմբերի 28-ի տվյալներով կատարվել է 1,217,391 պատվաստում, որից 781,011-ը առաջին դեղաչափով պատվաստումներն են, իսկ 436,380 մարդ ստացել է արդեն երկրորդ դեղաչափը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին եւս 2 ամսով կալանքի տակ պահելու միջնորդությունը։ Այս մասին հայտնել է նրա պաշտպան Սերգեյ Հովանեսյանը, նա տեղեկացրել է, որ դատարանի որոշումը ստանալուց հետո կբողոքարկեն վերակնիչ դատարան։ Հիշեցնենք, որ Դավիթ Տոնոյանը մեղադրվում է պաշտպանության նախարարության ռազմամթերքի մատակարարման գործընթացում չարաշահում կատարելու արթիվ քննվող գործով։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը, ժամը 29-ը առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.